իմ բարոյականությանը արա չկպտեք, կտրորեմ, կանցնեմ մեքենայիս տակ, մատաղ կանեմ իմ ինքնասիրությանը։ Կպնողին մատաղ կանեմ։ Եթե կարծում եք ես դրա հնարավորությունը չունեմ, դուք չարաչար սխալվում եք։ Հիմա հարց, այդ քո բուլկին նարեկ են, բայց ի Արիանան նստած տեղը, ձեր այդ բոսյակ լրֆի թուլեքը մտնեն անձնականով, տեսնում են իմ էջում ով ա լայքում, մտնում են հերթով, բոլորի նամակներ են գրում։ Արիանան անբարոյական է, Արիանան չի կարա լինի մեր կողք։ Դու այն լրֆի թուլեք, տաշի Սամոնովա, որ Արիանան լնի իրա կողքը։ Ես այդքան թուլամար չեմ, թուլամոր չեմ, են որ սաղ գնացել ծախվել են, հայ դեպ։ Մեկ էլ արա է, իմ լրագրողներին մեկը զանգի ասի բարձր աշխատավարձով կանչում ենք մեր մոտ։ Մամաներներդ կլացացնեմ, արա։ Նայեք, զգուշացնում եմ տաշիր Սամո, զգուշացնում եմ։ Չափերները ճանաչեք, կարող անեց լնի փողով ես քեզ առնեմ, տաշիր Սամո, խելոք մնա։ Վաղը նորից եթեր կունենամ, ինչքան Նարեկը տղետ խոսած էշություն դուրս տվեց, այ այսպես նստելու եմ ու կասեմ ձեզ ով եք դուք, որ չհամարձակվի մեկը, ասի Արիանան անբարոյական է, անբարոյականի ռենջի բանտաժները կուտեք։ Նայեք, ասում եմ, կբերեմ, կկերցնեմ հաթաթ բոլորիդ։ Չհամարձակվեք, ինքնասիրությանս կպնեք։ Այսքան բան, իսկ հիմա դասի գնացեք մարսեք։